Հայաստանն ու Ադրբեջանը շարունակում են զգալի առաջընթաց արձանագրել խաղաղության պայմանագրի ստորագրման ճանապարհին։ Միլլեր. Ուրախ եմ, որ Հայաստանը հասանելիություն կունենա խաղաղության Եվրոպական հիմնադրամին։ Կոլոննա. Նիդերլանդների արտգործնախարարը ողջունել է Եվրամիության կողմից Հայաստանի զինված ուժերին աջակցության միջոցի ընդունումը։ Կոլոմինան նշանակվել է հարավային հարևանության ՆԱՏՕ-ի հատուկ ներկայացուցիչ։ Վրաստանը, Ադրբեջանը, Թուրքմենստանը եւ Ռումինիան Կասպից ծով Սև ծով տրանսպորտային երթուղի կստեղծեն։ Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխարտգործնախարարները քննարկել են իրավիճակը հարավային Կովկասում։ Մոսկվան ու Թեհրանն ավարտել են համապարփակ ռազմավարական գործընկերության պայմանագրի նախապատրաստումը։ Ռուդենկո։ Իրանը եւ Սուդանը վերականգնել են դիվանագիտական հարաբերությունները։ Պաղեստինյան ուժերը միավորվելու հռչակագիր են ստորագրել Պեկինում։ Եթովպիայի հարավում սողանքի հետևանքով առնվազն 150 մարդ է զոհվել։